Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Ну, հասարակական կազմակերպությունների, ինչպես նշվեց, հա, հայտարարության մեջ նշվում է, որ ուսումնասիրությունը թույլ է տալիս, հա, փաստերի ենթադրել, որտեղի են ունեցել նաև ճնշումները, իդեպ ճնշումները պետք չի ունեն սպառնալիքներ մտածել, ճնշումները կարող են լինել, հա, տարբեր տեսակի, բարոյական, հոգեբանական, մարդկանց անձնական դաշտ մտնելու եւ այլն։ Եվ ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ այո, որոշակի ընթացք, հա, աշխատանք է տարվել որոշակի ինչ որ շրջանակների կողմից հավանաբար, որովհետև պետք է արձանագրենք, որ գրեթե 2 ամիս ամբողջ քաղաքում խոսակցություններ էին ընթանում, հա, այսինքն օրինակ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը իր անդամներից մեկին ստիպում է վայր դնել մանդատը, որպեսզի գնա անվստահություն հայտնելու գործընթացին, քանի որ տվյալ անդամը համաձայն չէր։ Այսինքն դրա մասին արդեն խոսում էին ամբողջ, հա, համայնքում, լսում էին, տարբեր խոսակցություններ էին լսում, եւ պետք է նշել, որ դա հասարակության իսկապես որ նայում էր դիտարկումները, մտահոգում, հա, որովհետեւ շատ հետաքրքիր էր, հա, հասարակության նաեւ, թե ինչպես են դրսևորվում այդ ճնշումները։ Ի վերջո նաև պետք է նշենք, որ ինչ որ ժամանակ առաջ ապրելու երկիր խմբակցությունից անդամներից մեկը դուրս եկավ եւ ամենջապես քաղաքում խոսում էին, որ ինքը միանալու է, չնայած սկզբնական շրջանում կարծես թե երկու կողմն էլ դա ժխտում էին, միանալու է քաղաքացիական պայմանագրին իմպիչմենտի գործընթաց իրականացնելու համար։ Այսինքն, այստեղ ամենակարևոր այն է, որ հասարակությունը, այսինքն այդ աշխատանքը նույնիսկ, եթե վերցնենք, այսպես ասած, իրեն քաղաքական օպերացիա, այնքան փնթի էր արվում, որ ամբողջ հասարակությունը, հա, տարբեր խոսակցությունների միջոցով դրա մասին իրազեկվում էր, եւ դա որոշակի բարոյահոգեբանական ֆոն էր ստեղծում նաեւ համայնքում, որ գնումա իշխանությունը ամեն գնով վերցնելու գործընթաց։ Եվ բնականաբար հասարակությունում եւ քաղաքացիականությունում դա միանշանակ չէր ընդունվում, որովհետեւ ի վերջո, եթե վերցնենք կապ չունի թե որ կուսակցություններն են, եթե վերցնում ենք որպես ժողովրդավարական գործընթաց, ապա ժողովրդավարական գործընթացի միջոցով նաեւ ներկա օրենսդրության, որը ի դեպ ընդունվել է, հա, հաստատվել է ազգային ժողովի կողմից, այսինքն օրինակ այդ թիմ ընտրակարգը, մենք դրա դեմ ենք եղել եւ ասում ենք, որ թիմ ընտրակարգը, որը ընդունվում է, ինքը կործանելու է համայնքները եւ դարձնի կուսակցական մարմիններ, ինչը եւ լինում է, ականատեսն է կրնում այսօր։ Ի վերջո, եթե կա գործընթաց քաղաքական, ապա պետք է լինի գրագետ, եւ ի վերջո այդ թիմ ընտրակարգի միջոցով ձևավորվել էր իշխանություն, հա, չգիտեմ, մի կուսակցությունը մի քիչ ավելի ձայներ շատ հավաքել, մյուսը ավելի քիչ էր հավաքել, մյուսն էլ այն մյուսի հետ կոալիցիոն, հա, համաձայնություն կազմեց եւ կազմեցի կառավարություն, հա, համայնքի, եւ դա ժողովուրդը համարեց, որ ահա եղավ ի վերջո ժողովրդավարական ընտրությունների միջոցով իշխանության ձևավորում։ Հիմա արդեն այդ ամեն ինչը տեսնելով ականատեսն ենք լինում, որ ոչ ժողովրդավարական, հա, մեթոդներով, այսինքն տեղի է ունենում իշխանափոխություն, այսինքն ինչքան էլ ասենք, որ դա ժողովրդավարական գործընթաց է, ի վերջո նաև նույն խմբակցությունից մի քանի անդամներ, ավականներ ես տեսել եմ, որ խոսել են օրինակ, որ սա քաղաքական գործընթաց է եւ դա նորմալ է, այո, քաղաքական գործընթաց է եւ դա նորմալ է, բայց եթե մենք հասարակությունը տեսնում է երևույթներ, որոնք որ աղերս չունեն քաղաքական գործընթացի հետ, դա սկսում է հիշեցնել մեզ ինչ որ, հա, ասենց մեթոդներ, որ միգուցե տարիներ, տասնամյակներ առաջ նաև կիրառվել են, եւ տեսնում ենք, որ այստեղ ժողովրդավարության, տեղական ժողովրդավարության առումով հետընթաց ենք ապրում, ինչն էլ արձանագրել են հասարակական կազմակերպությունը։